Քոչարյանի ու Սերժի, դրանց պիտի հրապարակում գնդակը արեն, ոչ թե թող շնչի։ Իմացա՞ր, այդ զավոդները բոլորը կայնացրին։ Նաիրիտը 3000 հոգի աշխատող ուներ։ Բոլորը կայնացրեցին, 10 ամիս էլ ցույց էինք անում, որ բան անեինք, այդ մեր փողերը ստանայինք։ Այ դրանց երեսից, էշերի, որ այն միլիարդներ դզեր են, ծոռի ծոռը որ ուտի, հələ չի պրծնի։ Այ դրանց պետք է ականներից ոլորես, փողերը բերեն, ոլորես, փողերը բերեն։ Իսկ Փաշինյանը չի ուտում։ Ուտում ա, խի չի ուտում, բայնի խորոված չուտի, ես պիտի ուտեմ, հա։ Էլի ինչ ասես կուտի, բա իր աշխատավարձը 2 միլիոն, 3 միլիոն ա, խի չպիտի ուտի։ Իմ նման գալիս ա 1000 դրամ աշխատի, որ տանի բանը, պանիր հաց չկարնա ուտի, ուտում ա, դու էլ ես ուտում։ Դու ինձ այս լավ ես հագնվել։ Դու խես ես պտտում բան։ Մեծ փող ես աշխատում։ Հա։ Ապրանքն էի նկարում, հայրիկ ջան, որ օրական